Ահա։ Էսի Ավան վարչական շրջանի փաստորեն ժողովուրդն է գալիս է ըստ տեղեկությունների կամ Երևանի քաղաքապետանի հողակն է գալիս է լցնում է այս ցախերը այստեղ ու որոշում է, որ պիտի վառի Երևանի կենտրոնում։ Այստեղ էլ ֆուտբոլի ակադեմիան է, երեխաներն է պարապում են ու այս ծխոտ օդն են շնչում։ Կեցցե Երևանի քաղաքապետարանը։ Նորից կրակը վառեցին ու ինչ-որ մարդիկ են այդտեղ։ Սիրուն կտրտած ծառերն է, քաղաքի կենտրոնում թափում են, անունն էլ դնում են, որ բարեգործական նպատակներով անապահով ընտանիքներին են բաժանում, երևի փող էլ են դուրս գրում, քաղաքի կենտրոնում վառում են։ Առաջին հարցը, որի վերաբերյալ կուզենայի խոսել, դա օդի որակին է վերաբերում։ Ենթադրում եմ շատերդ տեսել եք կողքի բակում կամ հենց մեր բակում ինչ որ մեկին, ով որ հավաքում է տերևները եւ աղբը եւ վառում է։ Սիրելի երևանցիներ, այդ փոքրիկ տերևների եւ աղբի վերամշակման գործարանները ուղղակիորեն առաջին հերթին թունավորում են ձեզ, թունավորում են ձեր շրջակա միջավայրը, թունավորում են երեխաներին, ովքեր որ ապրում, խաղում են այդ բակում։